Եվ դեռ կան մարդիկ, ովքեր ասում են բան չի փոխվել։ Որոշ չար ուժեր ասում են, որ Նիկոլին հաշված օրեր են մնացել, հաշվի առնելով, որ Աստծո մեկ օրը 1000 տարին է, ստիպված ենք տեղեկացնել գուշակներին, որ իրենց աստղագուշակն այս անգամ սխալվել է։ Հանրապետականները պետք է համակերպվեն պարտության հետ և ընդունեն, որ կորցրել են թալանելու իրավունքը, պատերազմը Նիկոլի հետ չէ, այլ Հայաստանի Հանրապետության, որը բոլոր ժամանակներում գոյի կռիվ է տվել արտաքին թշնամու հետ, և առաջին անգամ է, որ ներքին թշնամին է պատերազմ հայտարարել, և նա այնքան համառ է, որ չի ցանկանում հասկանալ, Հայաստանն այսուհետ հայինն է։ Բոլորը խոսում են թերություններից, իսկ ես կխոսեմ ձեռքբերումներից։ Առաջին ձեռքբերումը խոսքի ազատությունն է, որի համար պայքարել է պատգամավոր Նիկոլ Փաշինյանը և որի իրավունքը տվել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շատ կարևոր ձեռքբերում է հասարակություն կառավարություն կապը։ Հին Հայաստանում պատգամավորները կիսաստվածներ էին, որոնք շրջում էին տասնյակ թիկնապահներով և զրահաբաճկոններով։ Նոր Հայաստանում ցանկացած հանրային վայրում կարելի է տեսնել ժողովրդի հետ զրուցող և ժողովրդի հոգսը կիսող պատգամավորների։ Հին Հայաստանում պատգամավոր բառը, հոմանիշը օլիգարխ և թալան բառերն էին։ Նոր Հայաստանում պատգամավորը քաղաքացու հոգսը կիսող և երկրում բարեփոխումներ իրականացնող անձն է։ Նոր Հայաստանի պատգամավորները չեն բնակվում դղյակներում և չեն վարում 100,000 դոլար արժեցող ավտոմեքենաներ, ապրում են աշխատավարձով, ինչպես ցանկացած քաղաքացի, չունեն հարսնակարեր ու շանգրիլաներ, որտեղ պատանդներ են պահում, չունեն զինվորի սննդով կերակրվող արջեր և արյուծներ և կատվի փոխարեն տանը վագր չեն պահում։ Սա Նոր Հայաստանն է և վերջ։ Եվ թեկուզ համաշխարհային ճգնաժամն ու համաճարակը ծանր հարված հասցրին տնտեսությանը, մենք հաղթահարելու ենք ճգնաժամը, քանի որ հաղթահարելու հզոր փորձ ունենք։ Նոր Հայաստանի ձեռքբերումներից է ասֆալտապատ ճանապարհները, քանի որ այդ ճանապարհները երկրի արյունատար անոտներն են, իսկ Հին Հայաստանում այդ ճանապարհների համար նախատեսված գումարներով Աֆրիկայում ոսկու հանքեր են գնվել, Հունաստանում կղզի, ԱՄՆ-ում միլիոնավոր դոլարներ արժեցող դղյակներ, չմոռանանք նաև Պանամայի օֆշորների մասին։ Չենք ասում, որ հեշտ է լինելու, չենք էլ ակնկալում, որ հեշտ է լինելու, քանի որ հանրապետականները ժամանակին օրենքները գրել են հոգուտ իրենց բարերության, սակայն ասում ենք, որ հաղթահարելու ենք, քանի որ հասարակությունը արդեն քանակ չի, նա այլևս ձայնի իրավունք ունի և նրա ձայնը հասանելի է կառավարությանը։ Երկու տարին մեծ ժամանակ չէ գնահատականներ տալու համար, սակայն միայն այն, որ այս ընթացքում 30 տարի հերթի մեջ ծերացած մարդիկ վերջապես բնակարաններ են ստացել, գովեստի է արժանի այն, որ վարչապետը կուրթանցի մեխակից ներողություն խնդրեց Սերժ Սարգսյանի փոխարեն և նրան տուն նվիրեց, խոնարհման է արժանի։ Բարեփոխումները շատ են, բացերը նույնպես, և ամենահրատապը դատական համակարգի կարգավորումն է, որը նույնպես ընթացքի մեջ է։ Հուսանք, որ մեր խորհրդարանը կազատվի նաև լուսավոր բարգավաճ հանրապետական կուսակցությունից, ովքեր չգիտես ինչու, վերագրել են իրենց Հայաստան բառը։ Հուսանք, որ Դասալիկ Վանեցյանը իր հայրենիք կուսակցություն կոչվածը կվերանվանի և կկոչի այն Չեչնյանը իմ հայրենիքը, քանի որ իրոք այդ մարդը Հայաստանի հետ ոչ մի արյունակցական և բարոյական կապ չունի։ Այս բարեփոխումները եղել են, կան և կլինեն, և դրանց գրավականը Հայաստանի գիտակից և համախմբված քաղաքացիներն են։ Քայլել ենք միասին, հաղթել ենք միասին, հաղթահարելու ենք միասին։ Երեկոյան ընտանիքիս անդամների հետ, հորս, կնոջս, հղի, քրոջս, 5-ամյա դստերս և 3-ամյա որդուս հետ վերադառնում էի Օշական գյուղից։ Աշտարակ Երևան մայրուղու ձախ գծով մեր ընտանիքին պատկանող Opel Astra Magnish-ի մեքենայով երթևեկում էի։ Այդ պահին մեծ արագությամբ, կանոնները կոպիտ խախտելով, ոչ երթևեկելի ձախ մասով վազանց կատարելով և մեքենան կտրուկ դեպի մեզ ուղող մի սպիտակ Նիվա Magnish-ի մեքենան նկատեցի, հասցրեցի կտրուկ աջ կողմ գնալ հարվածից խուսափելու համար, ինչի արդյունքում տղաս գլուխը հարվածեց դրանը։ Եթե ես դա չանեի, ապա Նիվան կհարվածեր մեր մեքենային և դատելով իր արագությունից կկողաշրջեր մեզ։ Ձայնային ազդանշանիս ի պատասխան Նիվան աչում կանգնեց, մեջից երկու մոտ 30 տարեկան տղա դուրս եկան։ Ես նույնպես կանգնեցրի մեքենան և իհարկե վրթովված դիմեցի Նիվայի վարորդին, թե արդյոք հասկացել է, որ մեքենայում երեխաներ են և ընդհանրապես ինչ ձևով է վարում, չէ որ վթարային իրավիճակից հազիվ փրկվեցինք։ Վարորդի փոխարեն միջամտեց նրա ուղևորը, վերջինիս ագրեսիվ պահվածքի պատճառով մեքենայից դուրս եկավ նաև հայրս և փորձեց հանգստացնել կրքերը։ Դրանի պատասխան ուղևորը, ով սպորտային կազմվածք ուներ, հարվածեց 60-նանց հորս, նույն պահին ստանալով պատասխան իմ կողմից, վազելով մոտեցավ Վահե Խանդիլյանը, ով մեզ հետ Երևան էր գալիս իր մեքենայով և մի քանի մեքենա հետ էր ինձանից։ Սկսվեց հրմշտոց, որը դժվարանում եմ համարել ծեցկրտուք, քանի որ դեպքի վայրում բազմաթիվ մարդիկ հայտնվեցին, կանայք տղամարդիկ գրեթե բոլորը բաժանում էին
եւ ըստ էության միմյանց հարվածելը անհնարին էր։ Մի խոսքով մի քանի րոպե տևացած էր մշտոցից եւ փոխադարձ հայհոյանքներից հետո ինձ մոտեցավ մի երիտասարդ, ով ասաց, որ ինձ ճանաչում է։ Հետո հիշեցի, որ նա ավտոմեխանիկ է, ով մի անգամ իմ մեքենան է վերանորոգել։ Ասաց հեռախոսահամարս տամ, որ հետո զանգահարեն խոսենք։ Հեռախոսահամարս տալուց հետո նա ի զարմանս ինձ նստեց այն նույն Նիվայի ղեկին, որը մինչ այդ ուրիշ մարդ էր վարում եւ հեռացավ։ Մենք նույնպես նստեցինք մեր մեքենան ու հեռացանք։ Մոտ 1 ժամ անց ստացա հեռախոսազանգ։ Զանգողը ներկայացավ Գոր անունով եւ ասաց, որ ինքն էր Նիվայի վարորդը, ով ստեղծել էր վթարային իրավիճակը։ Առաջարկեց հանդիպել եւ ես ասացի, որ կհանդիպեմ, բայց միայն հարցը հարթելու նպատակով։ Շատ ջերմ խոսելով Գորը հավաստիացրեց, որ ինքը նույնպես այդ ցանկությունն ունի, երկու բառ խոսենք իրար հասկանանք։ Ահա այս պատրվակով նստել եմ ընկերոջս մեքենան եւ միայնակ գնացել այդ հանդիպմանը։ Մշտապես լինելով ինձ հետ հեռախոսակապի մեջ, Գորը շատ սիրալիր նկարագրում էր ինձ այն ծուղակը, որի մեջ մի քանի րոպե անց հայտնվելու էի։ Հավատալով, որ Գորը նույնպես ցանկանում է հարթել հարցը, ես գնում էի նրան հանդիպելու։ Մոտեցա նշված վայր եւ տեսա Նիվայի վարորդ Գորին, նրանից քիչ այն կողմ 3-4 հոգի էին կանգնած։ Չցանկանալով, որ մեր խոսակցությանը շատ մարդիկ ներկա լինի, մեքենայի պատուհանից Գորին առաջարկեցի նստել մեքենան, որ ես ու ինքը խոսենք առանձին։ Գորը հանգիստ տոնով ասաց, որ իջնեմ ու մոտենամ 10 մետր այն կողմ գտնվող զրուցարան։ Իչա մեքենայից եւ քայլեցի դեպի Գորը, մնացած կանգնածներին բարևելով հասա նրան։ Նույն պահին առանց որևէ բառ ասելու դեմքս բռունցքով հարված ստացավ Գորի կողմից։ Եվ արդեն մի քանի վայրկյան հետո ինձ հարվածում էին մի քանի տասնյակ մարդիկ, փայտե եւ երկաթե մահակներով, ոտքերով ու ձեռքերով։ Հարվածների ժամանակ անդադար սեռական հայհոյանքներ էին հնչում, հայհոյում էին վարչապետ Փաշինյանին եւ ինձ։ Մի կերպ եմ ազատվել եւ նստելով մեքենան հեռացել դեպքի վայրից։ Մեքենայի դիմապակին նույնպես կոտրեցին երկաթե մահակով, հարվածներով փորձում էին մեքենան կանգնեցնել։ Ողջ գրվածը հանգամանալից ներկայացրել եմ իրավապահներին, պնդում եմ այս ցուցմունքս եւ պահանջում, որպեսզի իրականացվի անաչար եւ անկողմնակալ քննություն։ Ուզում եմ հավելել, որ հարցակման ոչ մի մասնակից չի կարող ինձ հետ հաշտեցման գնալ։ Ես այդ մարդկանց, ինչպես նաև նրանց հարազատների հետ որևէ խոսելու բան չունեմ, քանի որ առաջինիս գրոպեից սկսած հասկացել եմ, որ սա պլանավորած եւ մտածված խմբակային խուլիգանական հարցակում է ինձ վրա, որն իրականացվել է քաղաքական պատվերով։ Սույն դեպքի առիթով հարուցվել է քրեական գործ 258-րդ հոդվածի մասով։ Ես ճանաչվել եմ այս գործով դուժող եւ հարցաքննվել եմ։ Իմ տեղեկություններով կան երկու կալանավորված եւ 50-ից ավել մարդ բերման ենթարկվածներ։ Եվ քանի որ դեպքը ակնհայտ քաղաքական հետապնդում է եւ հաշվեհարդար իմ անձի նկատմամբ, որը սկզբից փորձել են իրագործել ստեղծելով ավտովթար, որի պատճառով տուժելու էր նաեւ ընտանիքս, այնուհետև ձախողելով առաջին փորձը անցել են երկրորդին, որը ավարտին չեն կարողացել հասցնել միմյան երջանիկ պատահականությամբ։ Ես անելու եմ ամեն ինչ, որպեսզի բոլոր կատարողներն ու պատվիրատուները կրեն իրենց պատիժը օրենքի ողջ խստությամբ։ Այդ անձանց ծանոթների հայտնվելը աշտարակ Երևան Մայրուղու այդ հատվածում, ինչպես նաև երեկոյան ինձ ծեծի ենթարկելու ընթացքում վարչապետին հայհոյելը, ինձ հասած տեղեկություններով նախկին ռեժիմի սպասավորների ծեծի վայրում հայտնվելու հանգամանքը, վերը նշված պայմանները ինձ թույլ են տալիս համոզվածություն հայտնել, որ սա եղել է հարցակում իմ անձի վրա, իմ քաղաքական հայացքների, իմ ծավալած գործունեության, ինչպես նաև դեպքին նախորդող 2-3 ժամ առաջ արված հայտարարությունների պատճառով։ Եվ ուղիղ եմ ասում, սա նախկին ռեժիմի քրյա օլիգարխիկ կլանի պատվերն է, և սա առաջին անգամը չէ, որ ինձ վրա փորձում են ճնշում գործադրել և լրացնել։ Սակայն, ինչպես ասել եմ նախկինում, այդպես էլ կրկնում եմ, որ ինձ չի հաջողվի լրացնել, ես շարունակելու եմ իմ պայքարը հանուն Հայաստանի, հանուն հայ ժողովրդի և հանուն 18 թվականի Թավշյա հեղափոխությամբ ձեռք բերված ազատության։ Շարունակելու եմ որպես վկացուցմունքներ տալ 2008 թվականի մարտի 1-ի սոսկալի գործով, որտեղ սպանվել էր ընկերս։ Բոլոր հանցագործները պետք է պատժվեն ՀՀ օրենքին համաձայն։ Իմ պատմածը նաև ունի փաստացի ապացույց և մեր ձեռքերում է հայտնվել տեսանյութ, որտեղ ամեն բան պարզ երևում է, շուտով կհրապարակենք այն։ Բոլոր մնացած շրջանառվող տեղեկությունները կեղծ են, ուղված են իմ բարի համբավը արատավորելուն և հանրության մոտ թյուր կարծիք ձևավորելուն։ Նշում եմ, որ բոլորը պետք է գիտակցեն քրեական գործով ցուցմունքներ տալու քրեական պատասխանատվության հետևանքները։ Մինչև վերջին կոպեկը գողացան ու փախան երկրից, Փաշինյանը հեղափոխական օրենքով պետք է դռները բացեր ու այնտեղ լցներ բոլոր հանցագործների։ Առաջին լրատվականի զրուցակիցն է Արցախի Միացյալ Հայաստան կուսակցության նախագահ Վահան Բադասյանը։ Պարոն Բադասյան, Հայաստանում հետաքրքիր ներքաղաքական զարգացումներ են տեղի ունենում։
Նախկին համակարգին հարող շատ ուժեր հակահեղափոխականությունն իրականացնելու փորձեր են նորից կատարում։ Ինչ դիտարկումներ ունեք։ Ես չեմ կարծում, թե կա հակահեղափոխության վտանգ։ Ժողովուրդը կատարել է հեղափոխություն, և այդ հեղափոխությունը Նիկոլ Փաշինյանն ամբողջությամբ չի իրացրել։ Նա մոռացել է ամեն ինչ, ստեղծել հարմարություններ իր շրջապատի համար, ստանում են պարգևավճարներ, և դա հիմնավորում են նրանով, որ գողություն չկատարեն։ Տարբեր տեղություններով իր անգործությունը բացատրում են նրանով, թե հներին եք ուզում, ժողովուրդը հեղափոխությունն իրացնել է ուզում, և միևնույն ժամանակ երկիրը ղեկավարել ու առաջ գնալ է պետք։ Ես մանրամասների մեջ չեմ մտնում, բայց այսպես երկար շարունակվել չի կարող։ Այնքան վատ օրի ենք հասել, որ այդ մասին սկսել են խոսել Քլիաուրի գալխիկ ներկայացուցիչները։ Շատ վատ է, որ երկրի վատ վիճակի մասին Ծառուկյանն է խոսում։ Մարդ, ում նախկինում ասում էին, թե Սուլեյման բռնաբարն է, այս է, այն է։ Ինչ պետք է աններ Նիկոլ Փաշինյանը, գնահատական տար այն ամենին, ինչը Հայաստանում տեղի ունեցավ նախկին 30 տարիների ընթացքում, սկսած 1990 թվականից մինչև 2018-ի ապրիլ-մայիս ամիսները։ Եթե նրանց գնահատականը տար, ապա պետք է պատասխանատվության ենթարկեին երեք նախագահները միասին։ Չեմ ասում, նրանց անպայման բանտ նստեցնեին, բայց նրանց կատարած բոլոր հանցագործությունները պետք է ջրի երես դուրս գային։ Երկիրն այնպիսի իրավիճակում է, որ շուրջ 3-11-ի ընթացքում հայ մարդը լքել է հայրենիքը։ Նիկոլ Փաշինյանը պետք է սրան գնահատական տար ու գործի անցներ։ Ինքը միշտ հարցնում է. Ինչ օրենքով, հեղափոխական օրենքով։ Ժողովուրդն իրեն այդ մանդատը տվել է, բայց ինքն այդ մանդատն օգտագործեց միայն իր ու իր շրջապատի կարիքները հոգալու համար։ Տպավորությունն է, մարդը 2-10-ամյակ սրա համար էր պայքարում, որպեսզի Լենա Նազարյանը հայտարարի, որ իրենք ընտրյալ են, պետք է ստանան 3-4 միլիոն պարգևավճար։ Այս աղքատության ֆոնի վրա ոչինչ չի փոխվում։ Թոշակառուն ստանում է 40,000 դրամ, իրենք շուրջ 70-80 անգամ ավելի, հայրենադարձություն չի լինի։ Դրական փոփոխություններ չեն եղել։ Եղել են։ Երկրի առաջին դեմքն անձամբ չի թալանել, չի բաժանել ազդեցության ոլորտների օլիգարխների միջև, ինչպես դա նախկինում էին անում, բայց դա հիմա երեսով է տալիս ու դրանով մատնանշում իր անգործությունը։ Միթե բավարար է, որ երկրի ղեկավարը պարզապես գողություն չանի ու անընդհատ մատնանշի, թե մոռացել ես, հներին ինչ էին ասում։ Մենք պարզապես ուզում ենք, որ վերացնեն այն բոլոր թերությունները, ինչի համար որ հեղափոխությունը կատարվել է։ Այո, ինչ որ բան կատարվել է պաշտպանակության բնագավառում, բայց բավարար չէ։ Զոմբիներն ասում են, ինչ է, ուզում է 30 տարվա քանդածը 2 տարում վերականգնվի։ Ոչ, չենք ուզում, բայց միևնույն ժամանակ այո, ուզում ենք։ Ուզում ենք գոնե տեսնել, որ նոր իշխանությունները փորձում են քանդածը վերանորոգել, ոչ թե անգործության մատնվել։ Երևի թե հենց այդ անգործությունը կամ որոշ դեպքերում դանդաղկոտությունն է հիմք տալիս, որ նախկիններն ակտիվանան։ ՀՀԿ-ն օրինակ հայտարարում է, որ նոր իշխանությունները բռնազավթել են երկիրը։ Այո, հակահեղափոխություն հասկացություն չկա, թիվ 1 հակահեղափոխականը Նիկոլ Փաշինյանն ու իր թիմն է, որը չի աշխատում, որը երկիրը թողնում է այս իրավիճակի մեջ։ Կորոնավիրուսի համաճարակի պայմաններում իրենք անդրամաբանական են գործում։ Փաշինյանն ասում էր, հատ-հատ վերադարձնելու են բյուջե, բայց հակառակը, մինչև վերջին կտորը վերցրին ու փախան երկրից։ Ոչ միայն մկներն ու ձկները, այլև գայլերը, առյուծներն ու աղվեսները պլստացին ու փախան երկրից։ Ինչ մնաց, ով մնաց, ով է հակահեղափոխականը։ Նիկոլ Փաշինյանը պետք է միանշանակ բանտի դռները բացեր, հաներ քաղբանտարկյալներին ու նույն ձևով բացեր հանցագործներին այնտեղ մտցներ։ Ինչ օրենքով, իսկ ինչ ճանապարհով դարձավ վարչապետ, հեղափոխության օրենքով։ Հենց այդ նույն հեղափոխական օրենքով էլ պետք է դատական իշխանությունը փոխեր, որ այսօր այս իրավիճակը չլիներ։